Этером CBC FM Нурцной Туарком на Хосаповомото Нигар Джамалиев Сабина Байрама. Այսևին փողգործակցային վստահության միջոցառումների խորհրդատվական խորհուրդը, որի 32 ամյակը մենք նշում ենք այս տարի, հասել է իր նպատակին։ Այս մասին մամուլիասուս ժամանակ ասել է Այսևին փողգործակցային վստահության միջոցառումների խորհրդի գլխավոր քարտուղար Կայրակ Սարբայը։ Նա ասել է, որ կազմակերպությունում Ադրբեջանի նախագահությունը շատ կարևոր իրադարձություն է։ Ադրբեջանը մեծ ավանդ է ներդնում Այսևին փողգործակցային վստահության միջոցառումների խորհրդի գործնեության մեջ, որի անդամ են ասիական երկրների մեծ մասը։ Ադրբեջանը շատ կարևոր որտեղը զբաղացնում բոլոր միջազգային կազմակերպություններում, որոնցում անդամ է։ Նրա նախագահության ընթացքում Ադրբեջանի գլխավոր առաջնահերթություններից մեկը կլինի միջազգային կարևորության հարցերում Ասիայի դերի հետագա բարձրացման գործում կարևոր ներդրում ունենալը։ Այսօր Ասիայի փոխգործակցության վստահության միջոցառումների խորհուրդը նաև միջազգային մակարդակով զբաղվում է միջնորդական գործնեությամբ։ Հուսով ենք, որ առաջիկա ժամանակահատվածում աշխատանքներ կիրականացվեն կազմակերպության ինստիտուցիոնալ զարգացման ուղղությամբ։ Նախարարների կաբինետը 2024 թվականի համար Շուշան որպես իսլամական համագործակցության կազմակերպության երիտասարդական մայրաքաղաք ընտրելու հետ կապված գործողությունների ծրագիր կպատրաստի և կիրականացնի։ Այս մասին նշված է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ստորագրած համապատասխան հրամանագրում։ Հիշեցնենք, որ 2023 թվականի նոյեմբերի 10-ին Ստամբուլում կայացած իսլամական համագործակցության կազմակերպության երիտասարդական ֆորումի գործադիր խորհրդի 11 երրորդ նիստում Ադրբեջանի մշակութային մայրաքաղաք Շուշան միաձայն ընտրվել է որպես իսլամական համագործակցության կազմակերպության երիտասարդական մայրաքաղաք 2024 միջազգային ծրագրի 13-րդ հյուրընկալող։ 1993 թվականի ապրիլի 18-ին Քելբեջարի շրջանի Բաշլոբել գյուղում հայերի կողմից իրականացած ջարդից անցել է 31 տարի։ 1993 թվականի ապրիլի առաջին օրերին Քելբեջարի շրջանի օկուպացիայի ժամանակ մոտ 2000 բնակչություն ունեցող Բաշլոբել գյուղի 73 բնակիչներ չեն կարողացել լքել իրենց տները։ Ապրիլի 2-ին, երբ փորձել են դուրս գալ պաշարումից, հայերը սպանել են 9 հոգու 5 մարդու պատանդ վերցրել։ Մնացած 62 հոգին նահանջել են դեպի լեռներ և Թաքնվեր քարանձավներ։ Ապրիլի 18-ին մնակիչների գտնվելու վայրը հայտնաբերող հայերը հարձակվել են քարանձավների վրա և սպանել ևս 18 մարդու 14 մարդու պատանդ վերցրել։ Միջադեպի ժամանական հետ կորել է 1 մարդ, 30 մարդ, ովքեր կարողացել են ողջ մնալ, հարթ 13 օր շարունակ շրջապատված են եղել։ Ի վերջո, հուլիսի 17-ին նրանց հաջողվել է գիշերը շարժվելով լեռնային ճանապարհ նորով դուրս գալ շրջափակումից։ Այս իրադարձությունների ընթացքում միայն Բաշլոբելի 93-ամյա բնակիչ Ալես Կերքյազմովը չի լքել հայրենի գյուղը և շարունակել իր կյանքը շրջափակման մեջ։ Քելբեջարի շրջանը 2020 թվականի նոյեմբերի 25-ին 44-օրյա հայկական պատերազմի արդյունքում ազատագրվել է օկուպացիայից։ Բաշլոբելում զանգվածային կոտորածներ են տեղը ունեցել, որոշ բնակիչներ ողջ այրվել են։ Այս մասին ասված է Ադրբեջանի օմբուդսմեն Սաբինա Ալիևայի հայտարարության մեջ։ Կապված Քելբեջարի շրջանի Բաշլոբել գյուղում տեղը ունեցած ողբերգական իրադարձությունների 31-րդ տարելիցի հետ Ադրբեջանի նկատմամբ Հայաստանի կողմից ադելության հողի վրա իրականացվող ցեղասպանության և օկուպացիայի քաղաքականությունը պատմության ընթացքում հանգեցրել է ցեղասպանության հանցագործության զոհ դարձած հազարավոր անմեղ ադրբեջանցիների դաժան սպանություններին, ասվում է հայտարարության մեջ։ Ադրբեջանական ավիաուղիներ փակուժնատիրական ընկերությունը Azal DSFE Aviation Service-ը համաձայնագիր են կնքել Լաչինի օդանավակայանը վերասնելու վերաբերյալ։ Մայնի Ֆրանկֆուրտում Passenger Terminal Expo 2024 հեղինակավոր ցուցահանդեսում և համաժողովում Azal-ի նախընտրեր Azer Navigation-ի օթային երթևեկության կառավարման տնօրեն Ֆարհան Գուլիևը և DFC Aviation Service-ի գործադիր տնօրեն Անդրեաս Պեչը պայմանագիր են ստորագրել համագործակցության ընդլայնման մասին։ Կազմում գտնվող DSV Aviation Service-ը հանդիսանում է օդանավիգացիոն ծառայությունների ոլորտում համաշխարհային առաջատարը և Գերմանիայի խոշոր մատակարարը։ Ստորագրված համաձայնագիրը ենթադրում է Լաչինի նոր միջազգային օդանավակայանի վերազինումը օդային երթևեկության կառավարման առաջադեմ Phoenix համակարգով։ Այս կայլոն գծում է Azal-ի հանձնառությունը շարունակական զարգացման ու մատուցող ծառայությունների որակի բարելավմանը։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Bye.
Բաքվում եւ Աբշերոնի տարակղզում սպասվում է անբավարարություն, հիմնականում առանձնատեղումների եղանակ։ Քամին չափավոր հարավային, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 9-14, ցերեկը 21-26 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում կդդվի հիմնականում առանձնատեղումների եղանակ։ Արաֆելյան առանձին շրջաններում ժամանակաշրջանակ սպասվում է քամու ուժգնացում։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 10-15, ցերեկը 23-28, լեռներում գիշերը 5-10, ցերեկը 18-23 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 18-23, Աղդամում, Ֆիզուլիում 24-25, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 23-25, Լաչինում եւ Քելբեջարում 20 աստիճան տաքություն։ Արդյունքը ու 7 FM